Էսա այդքան ոգևորվեցին Գյումրու ընտրությունների արդյունքներից, որ սկսեց խոսալ եւ Ռոբերտ Քոչարյանը, եւ Սերժ Սարգսյանը, մեծ ելույթներ, ինչ որ կոնցեպտուալ բաներ։ Բացի դրանից, իրոք, մենք տեսնում ենք այդ հիբրիդային պատերազմի տարբեր տարրեր։ Սադրանքներ, բառի բուն իմաստով։ Սադրանքներ, այդ լուրջ մեխանիզմ է։ Ու քանի որ իշխանությունները, ես տեսնում եմ, գիտես, պատշաճ վտանգը չեն զգում, առանձին դեպքերում սադրանքները անցնում են, բավական լուրջ ինֆորմացիոն պատերազմը, որ գնում է, բավական լուրջ ազդեցություն ունեցավ, շատերը չգիտեն, մի գաղտնիք քեզ բացեմ, որ պարզվեց բավական շատ մեծ թվով այլ երկրի քաղաքացիներ Գյումրիում քվեարկել են, իրավունք ունեին։ Դու գիտես, տեղական ինքնակառավարման ընտրությունների ժամանակ գրանցված մարդիկ օտար երկրացի իրավունք ունեն, բայց բավական մեծ թիվ էր մի երկրի ներկայացուցիչները։ Ուրեմն մեխանիզմները միացնում են։ Գնում է այդ պրոցեսը, բայց միգուցե դու ճիշտ ես քո հարցի մեջ, որ դու ասում ես, կարող է էլ ավելի ակտիվ զբաղվեն։ Այո, մոտենում են ընտրությունները, էլ ավելի կզբաղվեն, բայց